bana ha. Դանակ ամիասնականությունը չի կարծում է շարունակաբար կարող եւ չպետք է զիջի մի անձի ով փորձում է շարունակաբար իր հակասահմանադրական հակապետական հակազգային քայլելով թուլացնել եւ ի վերջո Վերջնական կորստի տաներ մեր պետականությունը դա նշանակում է որ նախագահը պետք է հետևողական լինի հակառակ դեպքում թե բանակը եւ թե ժողովուրդը թույլ չի տալու ոչ միայն կառավարության ոչ միայն նախագահի բոլորի գործունեության նրանց գործունեությունը հակապետական կլինեն եւ հակազգային սա սկզբունքային հարց է որովհետև ժողովուրդը ոտքի է կանգնել իր զինված ուժերի հետ միասին պետականությունն է պաշտպանում պետականությունն է առաջ մղում եւ սա մեկ անձի հարց չէ միայն Օնի Գասպարյանի հարցը չէ այս վճռականությունն է որ փոխանցվեց նախագահին սա մեր ողջ բանակի բարձրագույն հրամանատարական կազմից մինչև զինվորի արժանապատվության տված երդումը պահելու հարցը երկրորդ կարևոր հանգամանքը որ փոխանցվել է այն է որ մաքուր եւ զուտ իրավական առումով նախագահը չի կարող անգործություն դրսեւորել առանց հիմնավորման տեսեք օրենքը նախատեսում է կամ ստորագրում ես կամ դիմում ես համանդրական դատարան երրորդ տարբերակ չկա երրորդ տարբերակը անգործությունն է այսինքն եթե նախագահը առաջին անգամ առարկությունը ներկայացրել վկայակոչելով այդ առաջարկի հակասահմանադրական բնույթը ոչինչ չի փոխվել երբ որ վարչապետի ատորը զբաղեցրած անձը մերժել այդ առարկությունը ուստի եւ նախագահը պետք է շարժվի առաջ պետք է դիմի սահմանադրական դատարան որովհետև օրենքի վիճարկումը միայն քիչ է օրենքի վիճարկումը այն դրույթը որով վիճարկում է նախագահը պատճառը ստեղծված իրավիճակի հիմքում Օնի Գասպարյանի ապօրինի ազատման ցանկությունն է եւ հետեւաբար նախագահը չի կարող պարզապես մի օրենք վիճարկել առանց անդրադառնալու նրա հիմքին պատճառին այսինքն եթե նախագահը այլ քայլ կատարի դա կլինի հակասահմանադրական մենք նաև այսօր եւ երեք բազմաթիվ իրավաբանների վերլուծություններ ենք լսել այսօր նաև գլխավոր շտաբի հայտարարությունն է եղել բոլոր այն վերլուծություններն ու եզրակացությունները որոնք որ հանգում են տրամաբանական ավարտին առայն որ Օնիկ Գասպարյանը չի կարող ապօրինի կերպով ազատվել բոլոր այս տեսակետները ճիշտ են եւ ապրելու իրավունք ունեն եւ հետեւաբար որպես այս բոլոր տեսակետները մեկ միասնականության մեջ ունենան հստակ սահմանադրական մեկնաբանություն եւ սահմանադրաիրավական բովանդակություն շատ կարեւոր է որ նախագահը ուղարկի այս առաջարկի սահմանադրականության հարցը սահմանադրական դատարանում քննարկման համար որպեսզի նաեւ հետագայում խուսափեն տարբեր մեկնաբանություններից հաջորդ կարեւոր հարցը մենք այո Ուզում ենք դավաճանին օր առաջ հեռացնել իշխանությունից, բայց մենք նաև խնայում ենք մեր պետականությունը, սիրում ենք մեր պետականությունը, խոնարհվում ենք մեր պետականության առաջ, դրա համար է որ ժողովուրդը համբերատար, հետևողականորեն փորձում է օրինականության ճանապարհը բռնած հասնել երկրում դավաճան իշխանության հեռացմանը։
Դա է պատճառը, որ մենք առ այսօր հետևողականորեն բոլոր պետական ինստիտուտները, ներառյալ նախագահի ինստիտուտը, ակնկալում ենք, որպեսզի իրենք շարժվեն մեր ժողովրդի տրամադրությամբ, տրամաբանությամբ, մեր պետականությունը խնայելու ձգտումով, մեր անվտանգությունը ուժեղացնելու ձգտումով։ Սա է նաև փոխանցվել նախագահին։ Նախագահը լսեց մեզ, ասեց, որ ինքը առաջիկա ժամերի ընթացքում իր որոշման մասին կփոխանցի։ Եվ անկեղծ պետք է ասեմ ձեզ, այլ տարբերակ չի կարող լինել, քան սահմանադրական դատարան դիմելը։ Մեկ կարևոր հանգամանք, ես նշեցի արդեն, որ իրավական ճանապարհը մենք զուգակցում ենք քաղաքական մեր պահանջի հետ։ Ընդամենը օրեր առաջ հարյուրավոր փաստաբանների պահանջով, որ պետք է քրեական գործ հարուցվեր Նիկոլ Փաշինյանի և խմբակի նկատմամբ պետական դավաճանության հոդվածով, դուք հիշում եք, որ դատախազությունը և հատուկ հնչական ծառայությունը այս հաղորդումը վերցրել են և ուղարկել էին ինչ-որ մի քրեական գործի շրջանակներին կցելու։ Սա ապօրինի գործողություն էր։ Փաստաբանները դիմեցին դատարան և երկու օր առաջ նոր Նորքի ընդհանուր իրավասության առաջին աչյանի դատարանը բավարարեց փաստաբանների պահանջը։ Այսինքն մեր հետևողական աշխատանքը տալիս է իր արդյունքը։ Մենք կառուցելու ենք իրավական, ժողովրդավարական, սոցիալական անվտանգ պետություն, և այդ անվտանգ պետությունը լինելու է առանց Նիկոլի, Հայաստան, առանց Նիկոլ, Հայաստան, հայրենակիցներ, հավաստիացնում եմ ձեզ կարևոր մեկ հարցում ևս, հաճախ են նաև Սպյուռքից մեր հայրենակիցները դիմում, որ դուք ապագայի մասին չեք խոսելու, չեք խոսում, ապագան լուսավոր է, ապագան լինելու է հզոր անվտանգ Հայաստանի կերտումը, որովհետև այս էներգիան մեր ժողովրդի, մեր ազգի այս էներգիան, որ ձևավորվել է ցանկացած ապագա իշխանության, կտապալի, եթե չկառուցի այդպիսի Հայաստանը, եթե չձևավորի ուժեղ անվտանգ Հայաստան։ Հետևաբար բոլոր ուղություններով կան ծրագրեր, կան մոտեցումներ, բայց այդ բոլոր մոտեցումները կարող են կյանքի կոչվել, երբ որ մենք ունենանք առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Այսպիսով մենք բոլորս միակամ ենք միահամուր կերպով մեր վճռականության և մեր կամքով կանգնած ենք այսօր և շատանալու ենք, հասնելու ենք 100,000-ների, որովհետև այլընտրանք չկա, այլընտրանք չկա մեր ազգային նպատակի իրականացմանը, չկա որևէ այլընտրանք, և դավաճանը պետք է հեռանա, դավաճանը պետք է դատվի, դավաճանը պետք է գրի պատիժը, դատել, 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 ավարտելով խոսքս, ոչ եմ անում նաև հիմա մեզ հետևողներին, ովքեր որ համացանցով, հեռուստատեսությամբ ու եթերով հետևում են, սիրելիներս, եկեք Բաղրամյան հրապարակ, այստեղ ազատությունն է, այստեղ վճռականությունն է, այստեղ մեր նահատակ զինվորների ազատատենչ ոգին է, այստեղ մեր ապագա սերնդի, մեր ապագա անվտանգ Հայաստանի պատկերն է, եկեք, միացեք և մենք միասին կառուցենք առանց Նիկոլ Հայաստան, առանց